Այսինքն ընդհանրապես սահմանել հետագա հոդվածներում առ այն, որ Հայաստանը կարող է իր ինքնիշխանությունը սահմանափակել եւ պատվիրակել իր ինքնիշխան լիազորությունները վերպետական մարմիններին, ուղղակի հնարավորություն չի տրվում։ Այս սահմանափակումը, այսինքն սահմանադրության այս արգելքը փոխելու հոդվածները չեն եղել Եվրոպական միության անդամակցող երկրների սահմանադրություններում։ Տեսականորեն հնարավոր է, եթե մենք ընդունում ենք նոր սահմանադրություն, այսա փոխել չեն կարող։ Նշանակում է, որ եթե մենք ընդունում ենք նոր սահմանադրություն, մենք ստեղծում ենք նոր պետություն, որովհետև պետությունը դա սահմանադրությունն է, չէ՞, եւ հակառակ։ Այսինքն պետք է հրճակենք Հայաստանի ինչ-որ հանրապետություն եւ որոշենք գնանք միանալ Մաքսային միությանը կամ Եվրոպական միությանը։ Դա բավական ծանր գործ է, դա պետք է հիմնավորել, թե մենք ինչի ենք ընդունում նոր սահմանադրություն, ինչքան այդքան կարևոր, քանի որ 95 թվականին այս սահմանադրության հեղինակները նոր թար լինելով այդ ամբողջ տանջանքների եւ չարչարանքների, զրկանքների միջով անկախության ձեռբերած դա գինն իմացող մարդիկ են եղել, եւ դրա համար այդպես ամուր հիմքեր են ստեղծել ինքնիշխանության պահպանման եւ դրա փոխանցումը դուրս չտալու համար։ Ունենք դուք խոսել դուք հեղինակների հետ համանցան այդ նախագծի օգեոր կանից բանկի ընդհանրին, ես ասեմ, որ դա հատուկ մենք, այո, այնպիսի իրավակարգ ենք սահմանել, որ հնարավորություն չտրվի ինքնիշխանության փոխանցում որևէ մարմնի։